կախված նախարարին, գլխավոր հրամանատարին եւ այլ, որ փորձեն լուծումներ տան։ Արդյոք դրանք արված է թե ոչ։ Եվ դրանով իսկ կորոշվի։ Այսինքն պատերազմը զինվորը չի պարտում։ Ոչ մի դեպքում զինվորը չի պարտում, ժողովուրդը չի պարտում։ Պատերազմը պարտում է ղեկավար կազմը։ Այսինքն դուք կարծում եք, ձեր ասացի մեջ ակնարկ կա, որ բացարձակ այդ 10 տարվա մեջ ոչ զեկուցագիր է սկզբունքորեն գրվել, ոչ էլ ասել են, թե այսպես պիտի պաշտպանենք, այդպես բարձի թողի տարել են մեր երեխեքին, ծառայել են, հետ են եկել։ Միջև կռիվը սկսել, հիմա էլ դիակները վերեցին։ Եկեք մենք չգնահատական չտանք։ Եկեք մենք խնդրենք ռազմական դատախազությանը, որտեղ մեր այս վիճակը, որ ամեն մեկը քնից էլ նոմա էքսպերտ դառնում, կարծիքներ արտահայտում եւ խոչապ ստեղծում, չզբաղվենք դրանով, այլ կոնկրետ խնդրենք իրանց, որ քննեն ներկայացնեն մեր հասարակությանը ինչն ա եղել իրական ովքեր են այդ մեղավորները, որտեղ ամեն մեկս կարող ասի ես հանձնել եմ, որտեղ ինչա մեր մոտ պաշտոն են զբաղեցնում, ինքանով որ շատ հետո ազատ են էլի պաշտոնից ինչ ա լինելու։ Ինքը կարող է ծառայությունը մատուցի իր ազգին թե ոչ մեկը չի հարցնում։ Դա համար ես այդ հարցում խնդրեի, որ ռազմական դատախազությունը, քննչական վարչությունը, չգիտեմ, սկսել հետախուզական ամբողջ տվյալները այս 10 տարում ինչ են զեկուցել, դրանից բխող բարձր էշալոնի պաշտոնները, շտաբի պետ, նախարար եւ այլն բաժնի վարչության պետերբան, ինչ որոշումներ են կայացրել եւ ինչ քայլեր են ձեռնարկել դա կարգավորելու համար։ Մեր երեխեքը 18 տարեկան այդ երեխեքը փայլուն ասենք արել են ինչ որ անհնարին էր։ Անկեղծ ոչ թե որ նրա համար որ այդ երեխոցու ոտերը պիտի լվանան ջուրը խմեն։ Հաստատ փրկել են բոլորի դեմքը։ Հասկանում եք, բայց դրանից հետո կանգնել ասել դա մոբը, հիմի մոբի մասով ես փորձեմ մեր թե ղեկավարներին, թե բոլորին ներկայացնել եւ հասարակությանը, ես դրան դեմ եմ եղել, որ մոբը փոխանցվի զորամասերին եւ միջև պատերազմը 15 օր առաջ Անվտանգության խորհրդի առաջին նիստը եղել է վերաբերվել այդ մոբին, որ Ղարաբաղում 17500 մոբ պետք է հավաքվեր, 8 հատ բրիգադա պետք է դառնար, որից 8-ից 4-ը պիտի գնար հենց Ջաբրայիլ, հենց այդ ուղղությամբ։ Եվ այլ որոշ ղեկավար կազմ, զինվորական եւ բացատրությունը նա եղել, որ հրամանը կա եւ այլ, չեմ մանրանում մի շարք պատճառներով, ինչի որ մոբը պետք է համալրի զորամասերը։ Մենք բոլորս տեսանք, հիմա էլ ասում ենք բոլորս, որ մոբը եկավ համալրեց, խուճապ մտցրեց եւ այլ պրոբլեմները տեղից էլ սկսեց։ Ես էլ այդ վաղ գիտակցել եմ։ Այսինքն նա կանոնավոր զորք, սա այսպես ասած մոբիլիզացիոն զորք, ինքը չէր կարող կանոնավոր զորքի հետ այդ պահին ինքը կարող էր, եթե այդ կանոնավոր զորքի սպայական կազմը բարձր դիսցիպլինա ունենային, կարգուկանոն լիներ, ուժեղ լինեին, իրանց տեղերում լինեին, կարողանային համալրեին, ենթարկացնեին եւ կատարեին առաջադրանք։ Դուք այդ մասին զեկուցել եք տեղեկ։ Ես զեկուցել եմ գրավոր, ես ձեզ կտամ այդ գրավոր փաստաթղթերը եւ անվտանգության այդ նիստում անցկացրած եւ ամբողջ այս ինչ որ այսօր կատարվել է այս հատվածում այստեղ ամբողջովին այս տարածքը հադրութով վերցրած մինչև Շուշի այս արանքը այդ ամբողջը ներկայացրած է եւ որ ասում են բա չէինք հասկանում որ ինչա լինում հասկանում էինք ներկայացրել էի գրավոր նախագահի Ղարաբաղի նախագահի սեղանին առաջի օրը դրված էր այդ փաստաթուղթը որ հակառակորդը ճեղքելու է այս տարածքը այս հատվածը ու ծավալվելու է այստեղ մենք այստեղ չունենք այն ուժերը որ կարանք պաշտպանվենք Չկա, որովհետև պատկերացեք, մենք ընդհանուր Ղարաբաղի այս ճակատը 280 կիլոմետր տարածք է։ Այստեղ ճեղքելով էս 9-10 կիլոմետրը, հա? Հակառակորդը բացեց իր համար նոր 200 կիլոմետր։ Այսինքն
Ղարաբաղի ռազմաճակատի գիծը դեռ 470-270 հիմի ունենք այդ ռեսուրսները մարդկային որ կազմակերպենք պաշտպանենք սա մեկ խնդիր երկրորդ խնդիրը ունենք այդ անձերը այդ գեներալները որ կարողանան հակառակորդի հարձակման փուլում ինքը հակառակորդը չի կայանում անընդհատ շարժվում է առաջ կարողանանք կազմակերպենք այդ 200 կիլոմետրը պաշտպանություն ես ձեզ ասում եմ որ չունենք այդ սպանները եւ չունեինք եւ չէինք կարող ունենալ եւ բարձ էր հակառակորդը մտնելով այդ տարածք ինքը ծավալվելու է անընդհատ իսկ մենք չունենք այդ ռեսուրսները որ նրա բերանը փակենք կաղլեցնենք անընդհատ փորձում ենք դեռ փորձում ուղարկել այդ ուղղությամբ տարբեր զորամասեր որոնք որ այդ մեծ կորուստները եւ անհատ կորածները այդ ուղղությամբ ջաբրայելի ինչն է պատճառը որ անկազմակերպեին չեն կարող կազմակերպեին այս ճակատում ռազմաճակատ դառնա եւ մարդկային ռեսուրսը քիչ է զորամասերը քիչ էին երբ որ ես առաջարկում եմ որ ստեղծել մի հատ առանձին ասենք կառավարման կետ որտեղ եւ առաջարկում եմ մոսին որ ինքը գնա այդ ուղղությամբ հետագայում ինքը իր ելույթում ասեց որ ինքը նա որ ես եմ առաջարկել հենց դրա համար ինքը հրաժարվել այդ սամվելի խելքի բանը մեր ժողովուրդն էլ ասին գիտեք տեցիչ լավ բացահայտումներ արել եւ այլ ժողովուրդ խնդիրը հետեւյալն է առաջի կորպուս 3-րդ 5-րդ զորամասեր տարբեր այդ մարդը եղել է շտաբի պետ այս սպայական կազմին ինքն է ճանաչում ես չեմ ճանաչում եթե ես ճանաչեի իրանց ինքս կգնայի այնտեղ բայց քանի որ ինքն է ճանաչել 2 տարի առաջ շտաբի պետ է եղել գեներալ գնդապետ ասում ազնական հին խնդիր ունեմ դա համար ես չեմ գնում հիմա եկեք մենք մի քիչ հասկանանք ինչի չի գնում իր զորքը իր նշանակած հրամանատարները որոնց ունակությունները հնարավորությունները բան գիտի բացի դրանից Ջալալ Հարությունյանի հետ ինքը մոտիկ է եւ որ կոորդինացնեն այս ուղղությունը սրանց հետ կոորդինացնվի դրա համար առաջարկված այդ անձը պատերազմի առաջի պատերազմի ժամանակ փորձ ունի ինչ որ չափի մարդը այդ կոչումի տակ այդ բանը հրաժարվում է կատարի այդ հրամանը հիմա ես հարց եմ տալիս եթե գեներալ գնդապետ շտաբի պետ 4-5 տարի 8 տարի Ղարաբաղի կամանդուշի հրաժարվում է կատարել իրանից կախված խնդիրը ապա դուք այն գծեր սպայից գումարտակի հրամանատարից գնդի հրամանատարից բրիգադ ինչ է բաժանանք են հրաժարվել գիտեք ինչքան են հրաժարվել այս վիճակը բերել է հենց այդ հրաժարումներից որ չեն կատարել իրաց խնդիրները սա բերում է նրան որ մենք ավելի շուտ ոչ թե